Չորրորդ ժամերգությունը ճաշու ժամերգություն անունով ծանոթ է, արավոտյան ժամը 9-ին կկատարվի, որ կգոչվի ճաշու երրորդ կամ ճաշու քիմ։ Ընդհանրապես այս ժամերգությունը ընդհանրացած չէ, միայն վանկերում մեջ ապաշխարության ժամանակաշրջանին, որովհետև զղջումի կաղապար ունի իր մեջը, զղջման կաղապարախոսությունը գա, ուղված է Սուրբ Հոգին, շարականներ չեր քվիր, սամոսներ են, ընթերցվածներ կկատարվին, մախտանք կա հոգևորականին կողմեն և աղոտ, և գխորհրդանշի արգելված բդուղեն Եվային ճաշակումը, Քրիստոսով թատապարտում է ազատվելը։ Մարդը թատապարտման մեջն էր, և Եվայի այդ ճաշակումով աթամական մեղքին ժառանգորդները դարձանք, բայց Քրիստոսի արյունին հավատալով, խաչին հավատալով, սուրբաղություն ստանալով, մենք ուրեմն Քրիստոսով թատապարտում է ազատվեցանք, մեկ խոսքով հիշատակումն է Քրիստոսի դարաբանքին, մահվան և չարչարանքներում։ Ճաշու զա կամ 6-րդ ժամերգությունը, որ ժամը 12-ին կկատարվի, այս ժամերգությունը նորեն ուղված է Հոր Աստուծո, հոգևոր սնունդին, արադահոս աղբյուրին Աստուծո, և գխորհրդանշե Քրիստոսի չարչարանքները և խաչելությունը։ Դարձյալ զղջումի խորհուրդը կբարձե իր մեջը, կգադարվի գեսորվան ժամը 12-ին, հավատացյալները Աստուծո կխնդրեն օգնություն, մարդկային նկար իրենց բնության համար, որպեսի չսայտախին, և մեղանչական բոլոր տեսակի խորհուրդներեն զաստված իրենց բրգե։ Երրորդ ճաշուն, որ թո 9-րդ ժամերգությունն է, գեսորը հետո ժամը 3-ին կկատարվի, դարձյալ շարական չեր քվիր, սամոսներու, մախտանքներու, աղոտներու փունջմն է, ուղված է որդի Աստուծո Քրիստոսի, և գխորհրդանշ է Քրիստոսի մահը, որ մարդոց ազատեց թժողքի իշխանութեն են։ Հետո գուկա երեգոյան ժամերգությունը, որ ընդհանրապես շատ ավելի ընդհանրացած է, այսօր գաք մի եկեղեցիներ և վանկերու մեջ արավոտյան և երեգոյան ժամերգություն կկատարվի, ինչպես մենք մեր դուներու մեջ արդու արտնանք, աղոտ կնենք, երեգոյան աղոտ կնենք, այդ հասկացողությունը գա երեգոյան ժամերգությունը, գաք մի եկեղեցիներու մեջը շաբաթ երեգոյան կկատարվի, որովհետև ինչպես կսեի, շաբաթ երեգոյան արդեն կբարձե խորհուրդը գիրագին, և Սուրբ Աստվածը նվիրված կլա անոր հարության, և գսենք Սուրբ Աստված, Սուրբ և Զոր, Սուրբ և Անմահ, որ հարյար իմ երերոց։ Որդի Աստուծո ուղված է Քրիստոսի, կխորհրդանշե դարձյալ Քրիստոսի թաղումը, որովհետև հետ միջորեին կատարվեցավ, և կկատարվի մայրամուլին, ինչպես արևածագին արևակալը կկատարվի, այնպես էլ մայրամուլին կկատարվի հետևաբար երեգոյան ժամերգությունը, որում մեջ մեկ շարական գերկվի համբարձի անունով ծանոթ, թե սկսվածքը և թե շարականին բանալին է համբարձին, որ դարձյալ յուրաքանչյուր դոնական օր իր համբարձի շարականը ունի։ Այսպես օրինակ, Սուրբ Ծննդյան դոնին առիթով համբարձին դարբեր է, Սուրբ Հարության դոնին համբարձին դարբեր է, Սուրբ Խաչի դոնին համբարձին դարբեր է, Վարակա Խաչի դոնախմբության համբարձին դարբեր է, անոր համար համբարձին բանալին է շարականին, որ հին գդագարանի սամոսած կրկեն մեկ սամոս մնե, և անոր վրա հադուկ ծայնով գերկվի օրվան շարականին համապատասխան։ Հետո գուկա խաղաղական ժամերգությունը, որ այսօր արդեն այս ժամերգությունը և հաջորդ հանգստյան ժամերգությունը ժողովուրդը հսկում բարով ծանոթ է իր մտքի մեջը, և չի կործած էր խաղաղական ժամերգություն կամ հանգստյան, գսե հսկումի ժամերգության կացի կամ հսկումի կացի կամ հսկումեն եկա, ինչպես արևակարի ժամերգության գսեն հրաժարիմքի կացի կամ հրաժարիմքեն եկա, որում մեջ միտք բանին սատանայական սատրանքներեն հրաժարիլ է, իսկ այստեղ օրվան հոգնութենեն հետո խաղաղ այդ մթնոլորտի մեջ հոգևոր ապրումներով զորանալ։ Անոր համար Սուրբ Հոգին ուղված է աղոտքը, մախտանքը եկեղեցականին, բարեբաշտներուն, սարգավակներուն կողմեն մատուցվող, և կկատարվի մայրամուդեն հետո, աղոտքին մեջ կխնդրվի հիմնական կաղապարը անթորություն և խաղաղություն, որուն կաղաչորդ է նաև հանգստյան ժամերգությունը, և անցյալին, երբ բանկերու մեջ կկատարվեր, որքան
քեղեցիկ էր անունին հետ նաև կյանքը, խաղաղություն եւ հանգստություն եւ անգերդո միապանը վանագանը կմտներ եւ կհանգստանար իր ֆիզիկական կյանքով։ Հետևաբար հանգստյան ժամերկությունը քնանալեն առաջ կգադարվի, վանկերուն մեջ այս 9 ժամերկություն անցյալին կգադարվեր, ճիշտ իրենց ժամերում։ Բայց այսօր արդեն այս ժամերկությունը մեծ վահոց օրերում կգադարվի, եւ այս երկու ժամերկություններում մեջ դարձյալ շարական չերքվիր, շնորհալի հայրապետին շատ քեղեցիկ հոգևոր երկերն է, որ կերքվի, ինչպես նայած սիրովը, ինչպես իքեն հայցեմքը եւ այլ նաեւ շարականներ, երկեր ավելի ճիշտը, եւ հավատով խոստովանիմը օրվան 24 ժամերով վրա տարածված աղոտքի փունչ մնե ճամփորդութենեն առաջ, խաղաղություն մաղթելու, քնանալեն առաջ մեր արարքներուն մեջը, մեր ընթացքին մեջը։